Տերը օրհնի ձեզ սիրելի եկեղեցի։ Իրականում շատ հաճելի է կանգնել ձեր առաջ ու փոխանցել այն Աստծո խոսքը, այն Աստծո պատգամը, որ Աստված սրտից դրել է։ Ես հավատում եմ, որ Աստված այսօր մեզ ունի բան փոխանցելու ու այն ինչ որ խոսալու եմ առաջ ինքը ինձ է վերաբերվում։ Ես մոտ 2 շաբաթ է ինքը իմ մեջ ես իրան մարսում եմ, բայց ինչքան խորանում եմ, այնքան հասկանում եմ, որ ինքը ավելի շատ մեծ է, քան ես եմ պատկերացնում։ Ու դրանով հասկանում եմ մի բան, որ մեր Աստված շատ մեծ է ու մենք կարիք ունենք ամեն ժամանակ, ամեն վայրկյան իրան նորովի ճանաչենք։ Ամեն։ Կուզեմ նաև օրհնենք մեր Ռաֆեղբորը, որ այսօր ծառայությունների մեջ է, ճամփորդության մեջ է, Կապանում, հետո Արցախում։ Ես հավատում եմ, որ դուք կանգնած եք որպես եկեղեցի ձեր աղոթքներով ու ձեր օրհնություններով իր հետ։ Հիշեք ձեզ աղոթքներում իրանել նաև։ Այն ինչ որ ուզում եմ խոսամ, ուզում եմ կարդամ առաջինը Պետրոս առաքյալի թղթից։ Պետրոս առաջի գլուխ 15-16 համարները։ Ասում է Պետրոս առաքյալը, այդ ձեզ կանչող սուրբին պես դուք էլ սուրբ եղեք, ձեր բոլոր վարքովը, որովհետև գրված է սուրբ եղեք, որ ես սուրբ եմ։ Ճիշտն ասած իմ պատգամի վերնագիրը դրել եմ ճանաչիր քեզ կանչողին, որովհետև շատ կարևոր այս համարը հասկանալու համար հասկանանք ով է մեզ կանչում։ Աստծո խոսքն ասում է, որ քեզ կանչողի պես սուրբ եղեք։ Ամբողջ խնդիրը նրանումն է, որ շատ ժամանակ մենք չենք իմանում ով է մեզ կանչողը ու դրա համար չենք կարողանում հասկանանք ոնց մենք կարող ենք սրբվենք ու մաքրվենք։ Ու հետաքրքիր է մի մարդ է գրել սրա մասին, ում Աստված հենց ինքը կանչել է։ Ես հետո ավելի կվերադառնամ այս համարին, բայց կուզեմ սկսեմ մի պատգամը առաջին Մարկոս 16-րդ համարից։ Առաջի գլուխ 16-րդ համար։ Ինչ է կատարում, ասում է Գալիլեացիների ծովի մոտով անցնելիս տեսավ Սիմոնին եւ նրա եղբայր Անդրեասին, որ ուրկան էին գցում ծովը, որովհետեւ ձկնորս էին, եւ Հիսուսը նրանց ասեց. Իմ ետևից եկեք, եւ ձեզ կանեմ, որ մարդկանց որսորդ լինեք։ Փաստորեն Հիսուսը այստեղ անցնելով ծովի կողքով տեսնում է Պետրոսին ու կանչում է։ Գիտեք, միշտ մտածել եմ, ինչ կարա քո կյանքում լինի, որ ուղղակի ինչ-որ մեկը անցնի քո կողքով, ասի ինձ հետևի, ու դու թողես ու ամեն բան գնաս իր հետևից։ Ինչ կանչ էր, ով էր այդ կանչողը, որ Պետրոսը տարիների որսորդ ձկնորս լինելով, ունենալով մեծ, կարելի ասել արդեն ինչ-որ մի բանի հասած այդ ոլորտում, պատրաստ լիներ մի վայրկյանում ամեն բան թողել գնալ։ Երբևէ չեք հարցրել, ինչի համար այդքան հեշտ Պետրոսը թողեց այդ ամենը։ Ինչն էր խնդիրը, որ ինքը չասեց, բայց դու ով ես, որ ես թողեմ այն ինչ որ սաղ կյանքս դիզել եմ։ Այն ինչին ես հասել եմ, թողեմ ու գամ քո հետևից։ Ով ես դու, Տեր։ Մի ուրիշ անգամ տեսնում ենք, որ երբ որ Պետրոսը նավի մեջ է լինում Հիսուսին, Հիսուսը Պետրոսի նավի մեջ է լինում, Պետրոսը Հիսուսին ասում է. դուրս եկ ինձանից, որտեվ ես մեղավոր մարդ եմ։ Ու երբ որ կարդում ես հետագայում ես նույն համարը առաջի Պետրոսում հասկանում ես, որ Պետրոսը իր ժամանակին իրանի նավի մեջ ճանաչեց այն սուրբին, տեսավ այն սուրբին, որ իրան կանչում էր։ Գիտես, երբ որ ես ու դու սկսենք ճանաչել այդ սուրբին, մենք խնդիր չենք ունենա իր կանչին հետևելու։ Մենք խնդիր չենք ունենա իր ձայնը լսելու ու անելու այն ինչ որ ինքը մեզ ասում է։ Սիրելի եկեղեցի, գիտես քո կյանքում կան տարբեր կանչեր։ Տարբեր մարդիկ կարան քեզ կանչեն, իրավիճակները կարան քեզ կանչեն։ Մենք պետքա ճանաչենք ով է մեզ կանչողը։ Մենք պետքա հասկանանք ով է մեզ կանչում, ուր է մեզ կանչում ու խի է մեզ կանչում։ Սա խնդիրը նրանումն է, որ ես ու դու Աստծո ձայնը չենք կարողանում լսենք։ Կամ լսելուց չենք զանազանում սա Աստված էր թե չէ։ Գիտես, երբ որ նայում ես Աստծո մարդկանց կյանքերը Աստվածաշնչում, ում կյանքում կանչ է եղել,
180 աստիճանով իրենց կյանքը փոխել են։ Անհնարին է Աստված խոսա քո հետ, քեզ կանչի ու դու պատրաստ չլնես, ամեն բան թողես ու գնաս իր հետևից։ Ու այդտեղ մի պայման կա, որ ես ու դու սկսենք ճանաչել մեր Աստծուն։ Ես կուզեմ խոսեմ տարբեր կանչերի մասին, որ Պետրոսի կյանքում կար ու նաև կարա լինի մեր կյանքերում։ Գիտեք, Հիսուսը Ղուկաս ավետարանում 21:34 համարում մի բան ասեց Պետրոսին։ Ղուկաս 21:34 ասեց Հիսուսը, երբ որ խոսում էր ուրանալու մասին, Հիսուսը Պետրոսին ասեց. որ այսօր միջև հավը 3 անգամ չկան, միջև դու ինձի 3 անգամ չուրանաս, հավը չի կանչի։ 21:34 Զգույշ կա համարը աշկիս Զգույշ կացեք, չէ, կներեք համարը սխալ եմ գրել, բայց ոչինչ։ Ասում է, այսօր Պետրոսին ասում է Հիսուսը, հավը չի խոսի, միջև դու 3 անգամ ինձ չուրանաս։ Ու երբ որ մտածում եի, ասում եի, ինչ է նշանակում, որ հավը Պետրոսին ասում է, Հիսուսը Պետրոսին ասում է, որ 3 անգամ միջև դու ինձ չուրանաս, հավը չի կանչի, չի խոսա։ Ու մի բան եմ հասկանում, որ իմ ու քո կյանքում գոյություն ունեն շատ հավեր, շատ խնդիրներ, որ իրանք իրավունք չունեն խոսալու, եթե մենք իրանց առիթ չտանք։ Իմ ու քո կյանքում շատ հավեր կան, որոնք սկսում են խոսալ, ու դա գալիս է մեր ուրացումից։ Ես չեմ անում, կարող ասեք, միգուցե հնարավոր չլներ, բայց հավատում եմ, միգուցե այդ օրը կարող է հավը չկանչեր, եթե Պետրոսը 3 անգամ չուրանար։ Որտեվ գրված է, երբ որ Պետրոսն ասեց, հավը խոսաց։ Կարծես թե հավը սպասում էր, որ Պետրոսը պետք է ուրանա, որ ինքը խոսա։ Գիտես, սիրելիս, թշնամին կանգնած սպասում է, որ դու սխալ արձագանք անես, սխալ մի հատ գործողություն անես, որ ինքը քո կյանքում խոսա ու ազդեցություն ունա։ Գիտես խի, որտեղ որ չենք ճանաչում մեր կանչող Սուրբին։ Մենք թույլ ենք տալիս, որ Աստված մեր կյանքում շատ ժամանակ լռի ու թշնամին խոսա։ Մեր քայլով, մեր գործերով ու մեր կյանքով։ Ես ուզում եմ, որ դու թույլ տես, որ այսօր Հիսուսը խոսա քո կյանքում։ Որովհետև երբ որ Պետրոսի կյանքում Հիսուսը խոսաց, իր անունը փոխեց։ Սիմոնին դարձրեց Պետրոս, դարձրեց Վեմ, դարձրեց Ժայր, Սողոսին դարձրեց Պողոս, Աբրամին դարձրեց Աբրահամ։ Շատ ժամանակ Աստված մարդկանց կյանքերը փոխել է, երբ որ խոսացել է իրանց հետ։ Այսօր Աստված ուզում է խոսակես ու քո անունը փոխի։ Բայց երբ որ թույլ ես տալի, որ ուրիշ մեկը խոսա քո կյանքում, ինքը քո անունը փոխում է ուրիշ տեղ։ Տանում է հիվանդ։ Երբ որ թույլ ենք տալի, որ հիվանդությունը մեր կյանքում խոսա, մեզ դարձնում է հիվանդ, հաշմանդամ ու կնիք է դնում մեր վրա։ Բայց երբ որ Տերն է խոսում մեր հետ, ինքը մեզ Սուրբ Հոգով օծում ու լցնում է։ Ես ուզում եմ, որ մենք այսօր թույլ տանք, որ Աստված մեր հետ խոսա։ Հաջորդ մարդը, ում կյանքում, որ Հիսուսը խոսեց, դա Հովհաննեսի 11-րդ գլուխն է։ Հովհաննես 11-րդ գլուխ 41-ից 43 համարները։ Եվ այս ասելով մեծ ձայնով աղաղակեց. Ղազարոս, դուրս եկ, եւ մեռելը դուրս եկավ, ոտները եւ ձեռքերը պատանով կապված եւ երեսը վարշամակով պատած։ Հիսուսը նրանց ասեց. Արձակեք դրան եւ թողեք, որ գնա։ Գիտեք, երբ որ այս համարները կարդում եմ, մի բան է ինձ հետաքրքիր։ Ինչ էր կատարվում։ Գոյություն ունեին կենդանի մարդիկ, ովքեր ողջ առողջ կանգնած էին Հիսուսին, բայց նրա ձայնը չէին լսում։ Բայց գոյություն ուներ մի մահացած, մի մեռել, ով գերեզմանից այն կողմ էր, ով քարից այն կողմ էր, բայց Հիսուսի ձայնը ճանաչում ու լսում էր։ Գիտեք, այս գլխի մեջ գրված է, որ Հիսուսը լացեց ու շատերը մտածում են, որ Հիսուսը Ղազարոսի համար է լացում, բայց Հիսուսն ասում է, լացում էր իրանց անհավատության համար։ Որտեվ այսինքն այն ինչ որ ժամանակին Հիսուսը խոսացել էր, կարծես թե
զուր էր եղել, որտեղ ոչ մեկ չէին ճանաչել այդ խոսացողին։ Ու չէին ճանաչել, որ եթե գա հասնի անգամ ասի մեռելը հարություն կառնի։ Ու ասում է դրա համար ինքը տխրեց, տրտմեց։ Բայց հետաքրքիր է մի բան, որ մեկը մահացած էր ու լսեց Հիսուսի ձայնը, որ ասում է դուրս եկ, դուրս եկավ։ Ես չգիտեմ քո կյանքում այսօր ինչն է մահացած։ Ես չգիտեմ քո կյանքում ով ինչ կնիք ա դրե, ով ասե մահացել ես, ում ձայնն ես դու լսում, որ այսօր ասում է լուծում չկա քո խնդրին։ Քո դժվարությանը լուծում չկա։ Քո հիվանդությանը բժշկություն չկա։ Քո իրավիճակներին բժշկություն չկա։ Բայց կարիք ունենք ես ու դու այսօր լսենք Հիսուսի ձայնը, որ ասում է դուրս եկ այդ իրավիճակից, որ քեզ հանում է այդ տեղից, որ ասում է վեր կաց։ Ու գիտեք զարմանալի է, որ բոլորը տեսնում են, թե ոնց է մահացած մարդը դուրս գալիս։ Կյանքում տես բան չէին տեսել։ Գիտես, միգուցե քո խնդիրը, քո հիվանդությունը նենց մի բան է, որ կյանքում ոչ մեկ դա չի հանդիպել, չի տեսել։ Բայց Հիսուսը ունի քո հարցի պատասխանը։ Այսօր կարիք կա, որ ես ու դու ուղղակի սկսենք ճանաչել, ով է այն Աստվածը, որ մեզ հետ խոսացել է։ Ով է այն Աստված, որ մեզ շատ պատգամներ է տվել։ Ամբողջ խնդիրը մեր հարցերի, խնդիրների, հոգսերի, որ երբ որ գալիս է ինչ-որ մի իրավիճակի դեմ դու կանգնում ես ու դու չունես պատասխան, նրանից է, որովհետև մենք մոռանում ենք, թե Աստված ով է մեր կյանքում, թե ով է եղել այն կանչողը, որ մեզ կանչել է ու մեզ ուր է կանչել։ Գիտեք, եթե հետագայում երբ որ տեսնում ես, երբեք էլ Պետրոսը չի ուրանում Հիսուսին։ Երբեք էլ ոչ մի աշակերտ չի ուրանում Հիսուսին, ինչի համար, որովհետև ճանաչեցին իրանք։ Ճանաչեցին են խաչյալ, հարուցյալ Հիսուսին, ով 3.5 տարի իրանց հետ խոսացել էր։ Ես վստահ եմ, որ ստե շատ-շատերս Աստծո ձայնը ավելի շատ ենք լսել ու ավելի շատ ենք անցել Աստծո այդ ճանապարհ։ Ու ժամանակն է, երբ որ դու կանգնում ես խնդրի առաջ, ունենաս քո պատասխանը։ Գիտես խի, որտեղ ոչ թե դու ճանաչում ես հիվանդությանը, այլ ճանաչում ես այն Աստծուն, ով քեզ բժշկում է։ Ճանաչում ես այն Աստծուն, ով քո խնդիրների, հոգսերի համար պատասխան ունի։ Այսօր Աստված քեզ կանչում է իր հետ ավելի մտերմանալու։ Մի ուրիշ դեպք, որ կատարվեց Դանիելի գրքում։ Դանիել 3-րդ գլուխ 4-5 համարները։ Շատ լավ գիտենք այս պատմությունը, որ Նաբուգոդոնոսոր թագավորը մի ոսկե արձան է շինում։ Ու 4-րդ ու այդ 4-5-րդ համարներում ասում է, եւ մունետիկը կանչում է ուժով ձեզ ասում, որ ժողովուրդներ, ազգեր եւ լեզուներ, երբ որ լսեք փողի, սրնգի, քնարի, ջութակի, տավիղի, տիկի ամեն տեսակ նվագարանների ձայնը վայր ընկեք եւ երկրպագություն արեք այն ոսկե արձանին, որ կանգնեցրեց Նաբուգոդոնոսոր թագավորը։ Գիտեք, այսօր թշնամին աշխարհը մեզ ստիպում է կամ իրավիճակը մեզ ստիպում է, որ մենք ուրիշ ձայներ լսենք, ուրիշ մունետիկների ձայն լսենք։ Դուք երբևէ ձեզ հարց տվել եք ինչի համար ուրիշները սկսեցին երկրպագել այդ ձայնին, երբ որ կանչում էր, որովհետև ասում է, ով որ չանի, իրան կսպանեն։ Ու բոլորը վախի պատճառով սկսեցին երկրպագել։ Գիտեք, մի քիչ դժվար է, բայց ուզում եմ ասեմ, որ վախը դա երկրպագություն է։ Ու եթե վախով ես մի բան անում, դա սխալ երկրպագություն է։ Որտեվ Աստված մեզ վախի ու երկչոտության հոգի չի տվել։ Եթե դու վախից ինչ-որ մի բան ես անում քո կյանքում, դու վախենում ես, որ քո հետ այս բանը կպատահի, եթե չանես, դու վախենում ես մարդկանցից, դու վախենում ես իրավիճակներից, ինչ-որ միտեղ դու սկսում ես սխալ երկրպագություն քո կյանքում։ Որտեվ այդ մարդիկ այնտեղ երկրպագեցին, որովհետև վախենում էին Նաբուգոդոնոսորից։ Բայց ես ու դու միայն կարիք ունենք Տիրոջ երկյուղը ունենալ, Աստծուց վախել, որտեվ երբ որ դու Տիրոջ երկյուղ ունես ունենում, դա արդեն ուրիշ երկրպագություն է Աստծուն։
Այսինքն ինչ է նշանակում, որ վախը ինչ որ միտեղ մեզ ստիպում է երկրպագել։ Այստեղ գոյություն ունի աստվածային վախ, որ քեզ ազատության մեջ կանչում է Տիրոջը երկրպագել, եւ գոյություն ունի սխալ վախ, որ քեզ ստիպում է թշնամուն երկրպագել։ Այսօր լիքը մարդիկ վախից շատ բաներ չեն անում։ Վախենում եմ։ Ամենազզվելի խոսքն է։ Գիտես, ես վախենում, որովհետև մտածում ես, թե մարդիկ ինչ կասեն քո մասին, թե ուրիշները ինչ կխոսան քո մասին։ Այսինքն մենք սկսում ենք ուրիշ կանչողների մասին մտածել, ուրիշ ձայներին հետևել, քան այն ձայնին, որ մեզ է կանչում, քան այն Աստծուն, որ մեր հետ խոսում է։ Թույլ չտաս, որ քո կյանքում թշնամին ձայն տա ու քո հետ խոսա։ Այլ ճանաչիր այն Աստծուն, որ քեզ կանչում է։ Մատթեոս 19-րդ գլուխ 21-22 համարները։ Այս պատմությունն էլ հարուստ պատանիի մասին է։ Շատ պատգամներ ենք լսել սրա մասին, բայց մի բան, որ ես ուզում եմ, որ մենք իրար հետ սրան ուշադրություն դարձնենք։ Այս մարդը խոսում է երկրպագության մասին, խոսում է փրկության մասին, իր կյանքի մասին է խոսում, թե ինչքան լավն է, 10-րդ ամեն ինչ տալիս է։ Ու 19-րդ համարում Հիսուսը սենց մի առաջարկ անում իրան։ 19 գլուխ 21-22 համարներում ասում է. Եթե կամենում ես կատարյալ լինես, գնա ունեցածը ծախիր եւ տուր աղքատներին եւ գանձ կունենաս երկնքում եւ հետևիր ինձ։ Երբ որ պատանին այս խոսքերը լսեց, տրտմած գնաց, որտեվ շատ ստացվածք ուներ։ Հիսուսը կանչեց իրան, որ գնա ու հետևի իրան։ Եթե ուշադիր լինեք, Հիսուսը շատ քչերին է իր հետևից կանչում, միայն իր առաքյալներին ու հատուկ ընտրվածներին, ու այս պատանին էլ է կանչում։ Ու ասում է, պատանին ֆինանսի պատճառով թողեց Հիսուսին ու գնաց։ Երեք ամենամեծ կանչերից մեկը, որ այսօր կա մեր կյանքում, մեզ խանգարող, մեզ վնասող, դա ֆինանսն է, դա փողն է։ Ինքն էլ է խոսում մեր հետ։ Ինքը կանչում է քեզ։ Ես մի կիրակնորյա պատգամ ունեի, որ շատ Աստված խոսած հենց պատգամի ժամանակ, որ կոչվում էր ինչքանով վաճառեցիր երկրպագությունդ։ Որովհետև շատ ժամանակ պետք է գնաս պաշտամունքի, պետք է գնաս պաշտամունքի, պետք է գնաս ծառայության, պետք է Տիրոջը աղոթքի ժամանակ տաս ու հանկարծ քեզ մի հատ ինչ-որ մի առաջարկ է գալիս, որտեղ ֆինանսը քեզ առաջնային է դարձնում։ Հետաքրքիր է, եղել է դեպքեր, գիտեք, երբ որ դու աշխատում էի, այն վաղ որ ամբողջ ժամանակով չէի ծառայում, այդպես լավ առաջարկներ չեմ ստացել։ Երբ որ որոշեցի մտնել միսիոնարական ծառայության մեջ, ամեն ամիս ինձ ինձ առաջարկներ էր գալի աշխատանքի, նենց իրավիճակներ էր գալի, որ միշտ նեղվում է, ասում եմ, Տեր Աստված, խի միջև է սրանք չկար։ Խի, երբ որ ես որոշում կայացրեցի քեզ հետևել, այս ֆինանսականն էլ սկսեց ինձ ավելի լավ բան առաջարկել։ Ու հասկացա մի բան, որ երբ որ Աստված կանչում է, թշնամին ամեն բան անում է, որ քեզ ֆինանսն էլ կանչի, որ դու հետևես։ Միակ դեպքն է, որ Աստված կարծես թե համեմատեց, ֆինանսին բարձրացրեց, հասցրեց, կարծես թե, Աստծո մակարդակին, որ ասեց, երկու Տիրոջ չես կարող ծառայես, մամոնային եւ Աստծուն։ Կարծես թե միակ տեղն է, որ Աստված բարձրացրեց ֆինանսին։ Այսինքն ամենագայթակղիչ, ամենաշատ խոսող ոլորտը, որ մեզ խանգարում է ու գողանում է մեր երկրպագությունը, գողանում է մեր հարաբերությունը Աստծո հետ, դա ֆինանսն է։ Թույլ չտաս, որ ֆինանսը քեզ կանչի ինչ-որ միտեղ։ Թույլ չտաս, որ աշխատանքի կամ ուրիշ բաների պատճառով, ես չեմ ասում չաշխատենք կամ ուրիշ բան անենք, չէ։ Ես խոսում եմ, որ թույլ չտաս, որ Աստծո ձայնը քո կյանքում լռի փողի պատճառով, որովհետև ինքը ահավոր է։ Ինքը ուզում է գողանա քեզանից քո երկրպագությունը։ Դու ինձ կհարցնես, իսկ ես ոնց անեմ, որ լսեմ այդ ձայնը։ Ինչ սրբության մասին է խոսքը, ինչ մտերմության մասին է խոսքը։
Առաջի թագավորացում Դավիթ թագավորը առաջի թագավորացում Սամուելի մասին ենք կարդում։ Առաջի թագավորաց 3-րդ գլուխ 3-4 համարները։ Եվ ասում է. Եվ Տերը կանչեց Սամուելին, եւ նա ասաց. ահա ես, եւ հեղի մոտ վազելով ասաց. ահա ես ինձ, որովհետեւ կանչեցիր, եւ նա ասաց. ես չկանչեցի։ Ինչ էր կատարվում։ Սամուելը մեկն էր, ով Տիրոջ տանն էր բնակվում, ով տապանակի կողքն էր քնում միշտ։ Ու հանկարծ լսվեց մի ձայն, որ իրան կանչում էր։ Գիտեք, Սամուելը սովոր չէր Աստծո ձայնը լսելու, ինքը սովոր էր, որ միշտ իրան հեղին կկանչի, բայց հանկարծ իրավիճակ եղավ, որ Աստված սկսեց իրան կանչել։ Ու դրանից հետո մենք տեսնում ենք, որ Սամուելի կյանքում դադարեց հեղի խոսքը կանչել իրան, այլ միայն Աստծո խոսքն էր իրան կանչում։ Գիտեք, երբ որ մեր կյանքում մենք սկսում ենք Աստծո խոսքի հետ մտերմանալ, մեր կյանքում այլ ձայները, որոնք մեզ խանգարում են Աստծո ձայնը լսել, լռում են։ Քո կյանքում շատ ժամանակ դու Աստծո ձայնը չես կարողանում լսել, որտեղ շատ մարդիկ կան, որոնք քո կյանքում խոսում են։ Քեզ ուղղություններ են ցույց տալիս, քեզ ասում են ոնց անես ու ինչ անես, բայց ես ուզում եմ, որ դու քո կյանքում առաջնայինը դնես Աստծո ձայնը լսելը։ Ես ուզում եմ, որ դու քո կյանքում քնես գրքի հետ։ Գիտեք, միգուցե մենք ասում ենք ուխտի տապանակի մոտ, չգիտեմ դա դու ոնց ես պատկերացնում, բայց ես մտածում եմ մեկ կարող է Սամուելը գնում փաթաթվում էր այդ տապանակին, գլուխը դնում էր վրան քնում էր։ Ինքը սովորեց Աստծո խոսքը իր կյանքում դարձնել ամենակարևորը։ Հետագայում մենք տեսնում ենք, որ Սամուելը այն մարգարեն էր, ով խնդիր չուներ Աստծո ձայնը զանազանելու հետ։ Երբ որ կանգնեցրեց Հեսեի որդիներին, ինքը հստակ լսում էր. սայա Տեր չէ, սայա Տեր չէ, սայա Տեր չէ, սայա հա։ Որովհետև ինքը արդեն Աստծո ձայնը ճանաչում էր։ Որովհետև ինքը սովորել էր տապանակի հետ, Աստծո խոսքի հետ մտերմանալ։ Ես ուզում եմ քեզ կոչ անեմ, որ դու սկսես Աստծո խոսքը ավելի շատ ուսումնասիրես։ Աստծո ձայնը զանազանելու, Աստծո սրբությունը ճանաչելու, իր հետ մտերմանալու միակ տարբերակ, առաջին կարելի ասել տարբերակներից մեկը, առաջնային, այդ իր խոսքը լավ հասկանալն է, իր խոսքը ճանաչելն է ու իր խոսքը ավելի քեզ դարձնելն է։ Այսինքն ես պետք է դարձնեմ նենց, որ Աստծո խոսքը իմը լինի։ Ես ապրեմ դրանով։ Ես մեկանամ այդ խոսքի հետ ու դառնամ նենց, որ մարդիկ ինձ տեսնելով տեսնեն Աստծո խոսքը, որ իմ կյանքում կենթանի է։ Այսօր խեն հալածում ուրիշներին, խեն խնդիր ստեղծում հոգևորների հետ, որտեղ շատ ժամանակ ասում են, իրանք մի բան խոսում են, մի բան ապրում են, բայց ես ուզում եմ, որ իմ ու քո խոսացածը դա դրանք տարբեր չլինեն։ Չգիտեմ ով է ձեզ, չգիտեմ ոնց ասեմ, որ ձեր պատկերացումը ինչի է դարել նենց, որ դու պետք է լինես քրիստոնյա եկեղեցում, իսկ գործի տեղը ուրիշ մեկը, հայաթում ուրիշ մեկը, բակում ուրիշ մեկը։ Գիտեք, Աստված ու ես այն օրվանից, երբ որ դառանք մեկ, մենք էլ չենք կարող բաժանվել իրանից։ Այն օրվանից, երբ որ ես Տիրոջը կանչեցի ու թույլ տվեցի, որ ինքը իմ կյանքում բնակվի ու գործի, այդ օրվանից ցանկացած տեղ, որ ես գնում եմ, մենք մեկ ենք։ Մենք պետք է իրարից տարբեր չլինենք։ Պետք չի, որ մարդը սրանից հետո ինձ տեսնի, պետք է, որ Քրիստոսին իմ մեջ տեսնի։ Ու այս այն սրբության մակարդակն է, որի մեջ կանչում է մեզ Աստված։ Գիտեք, ես զարմանում եմ Պողոսի վրա, որ ինչ մակարդակի վրա էր հասել ինքը, որ ինքը ասում էր. ինձ նման եղեք, ոնց որ ես եմ նման Քրիստոսին։ Ու գիտեք, դա երբ կատարվեց իր կյանքում, այն օրվանից, երբ որ Պողոսին, Սողոսին Աստված կանչեց ու դարձրեց Պողոս։ Ինքը ճանաչեց այն կանչող Աստծուն, ով իրան Դամասկոսի ճանապարհին կանչեց։ Ինքը մտերմացավ, մեկացավ։ Երբ որ
Պողոսի կյանքում դադարեցին քահանապետների ու այլ մարդկանց ձայները, ովքեր իրան ուղարկում էին սպանելու, ինքը սպանողից դարձավ ապրեցնող։ Այսօր Աստված ուզում է, որ ես ու դու ապրեցնողներ լինենք։ Ու դրա միակ լուծումներից մեկը այն է, որ ես ու դու սկսենք լսել իր ձայնը։ Լսել, թե ինքը ինչ է ասում ես։ Թույլ չտանք ուրիշ ձայներ մեր կյանքում գործեն։ Հայտնություն առաջի գլուխ 10-ից 17 համարներում Հովհաննես առաքյալն ինչ ասում է, երբ որ աղոթքի մեջ էի Պատմոս կղզում, ասում եւ կիրակորը եղա հոգումը եւ իմ ետևից մի ձայն լսեցի, ինչպես փողի ձայն, որ ասում էր. Ես եմ ալֆան եւ օմեգան, առաջինը եւ վերջինը։ Ու այստեղ որ կարդում եմ ինձ մի հատ բան հետաքրքրեց, որ Հովհաննեսն ասում է իմ հետևից մի հատ ձայն լսեցի, որ ասում էր ես եմ ալֆան ու օմեգան։ Ու ես մտածում եմ, ինչի համար Հովհաննեսը այդ ձայնը իր հետևից լսեց, որտեվ հետո տեսնում ենք, որ ինքը պատտվեց ու սկսեց դեմքով նայել ու տեսավ։ Ու հասկացա մի բան, ես չեմ ուզում տենց իրան դատապարտենք, բայց մի բան հասկացա, որ շատ ժամանակ Աստված քեզ կարա տեղեր դնի իր արքայության մեջ, իր ծառայության մեջ, իր գործի մեջ, որտեղ որ առանց զգուշ լինելու մենք Աստծուն թողենք մեր հետևում։ Մենք այնքան զարմացած լինենք Աստծո գործով, մոռանանք Աստծուն։ Մի հատ գիրք կա կոչվում է Լորեն Կանինգհեմի ինչպես լսել Աստծո ձայնը, ու այնտեղ ինքը մի բան է պատմում, մի պատմություն, որտեղ որ իրանք աղոթում են մեծ նավի համար միսիոներական ծառայության ու երկար աղոթներից ամեն ինչից հետո վերջապես Աստված իրանց նվիրում է այդ մեծ նավը։ Բայց ասում է, երբ որ նավի բացումն էինք անում, ասում է, հանկարծ տեսա, ինչ որ մեկում կողքի վրա ստվերում կանգնած էր։ Ասում է, երբ որ ուշադիր նայեցի, տեսա Հիսուսն էր։ Ու զարմացա, թե Տեր ինչի համար ես դու ստվերում։ Ու Աստված ասեց, դուք կենտրոնացել եք նավի վրա ու մոռացել եք տվողին։ Ու ասում է, ես հասկացա, որ հնարավոր է հոգևորի կյանքում ինքը այնքան տարվի ծառայությունով, ինքը այնքան տարվի Աստծո օրհնությունով, որ մոռանա օրհնողին։ Գիտեք, սա մեծ կարա խնդիր լինի, որ ես ու դու մեր կյանքում այնքան տարվենք Աստծո օրհնությունով, հանկարծ միամիտ թույլ տանք, որ Աստված մեր հետևում հայտնվի ու հանկարծ իր ձայնը սկսի մեր հետևից գալ։ Ես կուզեմ, որ մենք ամեն ժամանակ Աստծո ձայնը մեր դիմացից խոսա մեր հետ։ Աստծո ձայնը մեր առաջից գնա, Աստծո ձայնը մեզ առաջնորդող լինի։ Ու սա է այն կամքը, որ Աստված մեզ կանչում է։ Մի պատմություն եմ ուզում պատմեմ, երբ որ 2010 թվականն էր ու մի օր կիրակնի օրա ծառայություն էր ու պաշտամունքի ժամանակ ես երգն էր գնում, որ կարող է բառերը սխալ եմ հիշում, բայց ասում եմ ամեն օր Հիսուս քո խոսքով եմ ես ապրում, այնտեղ գնում եմ քո հետևից, ուր որ ասում ես ինչ եմ անում, բայց երգելու ընթացքում հասկացա, որ պետքա լռեմ, որովհետև չեմ ապրում այն ինչ որ երգում եմ, ու այնքան ցավալի էր այդ բառը։ Սկսեցի անկեղծ լացել այդ օրը։ Ասի Տեր, ես չեմ կարող երգել, որովհետև սուտ է սրանք։ Ու այդ օրը պետքա որոշում կայացնել, գնալ, կյանքս փոխել, գնալ Աստծո հետևից, թե չէ։ Ու մի բան աղոթեցի, ասի Տեր, եթե քեզանից է, դու այսօր ինձ կանչում ես, որ ես քո հետևից գնամ, ես ուզում եմ 3 խոսք։ Առաջինը, որ աշկերտս բացեմ Ռուզաննան ասի, որ գնանք խոսանք Էմիլիայի հետ։ Երկրորդը, որ ինչ որ մեկը մոտիկանա, ինձ ասի, այն ինչ որ ուզում ես անես, գնա արա։ Եվ երրորդը այնա, որ երբ որ գնանք, Էմիլիա քուրն ասի հա։ Բայց ինչ էր կատարվել դրանից առաջ, մենք խնդիր ունեինք ընտանեկան ու ես ու Ռուզանը երբ որ գնացինք խորհրդատվության Էմիլիա քրոջ մոտ ինքը մի բան ասենց պատմեցինք ընդամենը մի եզրակացություն արեց ասեց երեխեք դուք Աստծո ձայնը կարիք ունեք երկուսով լսեք ես առաջ անգամ լսեցի թե ոնց կարելի է երկուսով Աստծո ձայնը լսել միթե ամեն մեկ իր համար չի լսում ու երբ որ
Աշկերս բացեցի այդ աղոթքից հետո Ռոզան ասեց, մտածում եմ գնանք խոսանք Էմիլիա քրոջ հետ։ Ու հետևից մեր Անդրեյ եղբայրն էր, ձեռը դրեց ուսից, ասեց, պետք կարիք կա, որ իրար հետ խոսանք, ասեցի, չեմ ուզում։ Ինձ ամեն ինչ պարզ է։ Ու մի օրվա մեջ մենք մեր աշխատանքը թողեցինք, տունը վարձով հանձնեցինք, ընտանիքին թողեցինք, մեր սաղ հարազատները լացում էին ու ասում էին, ձեր կյանքը դուք խորտակեցիք, ամեն բան թողեցիք ու գնում եք։ Ու այդ օրը մի քանի ժամվա մեջ իմ ամբողջ կյանքը 180 աստիճանով փոխվեց։ Ու ես լրիվ ուրիշ մարդ։ Ես ինձ մեկ-մեկ համեմատում եմ այդ օրվա հանդիպումը Աստծո հետ, այդ օրվա խոսքը կանչը Աստծո հետ Սողոսից Պողոս, որ ես լրիվ ուրիշ մարդ դուս եք այդ օրը եկեղեցուց։ Ինչի համար ուղղակի մի որոշում Տեր, ես չեմ կարող երգել, երկրպագել այն ինչ որ չեմ ապրում։ Ես ուզում եմ խոսաս ինձ հետ։ Ու երբ որ թույլ տվեցի Աստված խոսա իմ կյանքում, ինքը իմ կյանքը 180 աստիճանով փոխեց։ Ու ես կարամ վկայեմ ու ասեմ, որ միջև այսօր դա իմ կյանքի ամենակարևոր որոշումներից մեկն էր, որ ես կայացրել եմ, որ ոչ մի վայրկյան չեմ փոշմանել։ Ու ես հասկանում եմ, թե ինչքան կարևոր է Աստծո ձայնը առաջնային դարձնել մեր կյանքում։ Գիտեք, միգուցե մտածեք, ես զույգերի մասին եմ ասում, բայց շատ կարևոր է, որ զույգերն էլ լսեն, բայց երիտասարդներին բոլորին է վերաբերվում է։ Դրախտում մի հատ շփում կար։ Ծննդոց առաջի գլուխ, ծննդոց գրքի մեջ։ Մի հատ շփում կար, մի հատ ձայն կար, որ միշտ ինքն էր խոսում մարդկանց հետ։ Ծննդոց 3 գլուխ 8-րդ համար։ Այնտեղ 3 ձայն էր ավելի շատ լսվում. հոր ձայնը, Ադամի եւ Եվայի։ Ու ասում եմ ամեն օր երևի սովորություն ունեին, երեկոյա ժամին Աստված մոտենում էր, որ խոսար իրանց հետ։ Ծննդոց 3:8։ Եվ Եհովա Աստծո ձայնը լսեցին, ասում է Եհովա Աստծո ձայնը լսեցին, որ օրվա հով ժամանակին պարտեզում ման էր գալիս։ Եվ Ադամը եւ իր կինը թաքեցան Եհովա Աստծո երեսից պարտեզի ծառերի մեջ։ Ինչ էր կատարվում, որ Եհովա Աստված երեկոյան մոտիցել էր խոսար Ադամի ու Եվայի հետ։ Ու հանկարծ իրանք Աստծո ձայնը, չեմ ամ, երևի Աստված կարող ասեց Ադամ կամ Եվա կանչում էր իրանք։ Ու հանկարծ այդ ձայնը լսելուց իրանք պաղկվեցին։ Ու ես մտածում եմ, ինչի համար պաղկվեցին, որովհետև իրանց կյանքում 4-րդ ձայն էր ավելացել։ Չգիտես որտեղից օծը սողոսկել էր ու մտել էր ու թույլ էր տվել, որ իրանց ու հոր միջև 4-րդ ձայն գոյություն ունենա։ Դա թշնամու ձայն էր։ Ու այդ օրվանից իրանց ամբողջ կյանքը փոխվեց։ Այդ օրվանից մարդու եւ Աստծո հարաբերության մեջ մտավ այդ 4-րդ ձայնը։ Ու սկսում է միջև այսօր մեզ խանգարել։ Սիրելի եկեղեցի, թույլ չտաս, որ քո կյանքում, քո ու Աստծո հարաբերության մեջ ինչ որ 4-րդ ձայն մտնի։ Եթե զույգեր եք, ձեր հարաբերության մեջ 4-րդ ձայն մտնի։ Եթե չէ, ապա թույլ չտաս անհատական, որ քո ու Աստծո մեջ ինչ որ 2-րդ ձայն ավելանա 3-րդ։ Երբ որ դու Աստծուն երկրպագում ես, երբ որ դու Աստծո հետ շփվում ես, ընդհանրապես դա այնտեղ կարա լինի 2 ձայն, շատ։ Դա Աստծո ձայնն է եւ քո ձայնը 1-1։ Եթե թշնամին մտնում է քո հարաբերության մեջ, քո ամբողջ կյանքը խորտակում է։ Որովհետեւ այդ երեկոյան պահը այն պահն էր, որ իրանք մտերմանում էին իրար հետ։ Երեկոյան պահը այն պահն էր, որտեղ որ իրանք մեկանում էին իրար հետ։ Ու դրանից հետո մենք տեսնում ենք, որ այդ հարաբերությունը կորավ։ Ու սատանան գողացավ։ Այսօր Աստված ուզում է վերադարձնենք այդ հարաբերությունը։ Հայտնության գրքի մեջ նորից Աստված ասում է. Ահա ես կանգնած եմ 3:20 դռան առաջ թակում եմ։ Ով որ ներս բացի, ասում է, ով որ ձայնը լսի իմ ու բացի ներս կմտնեմ ու ընթրիք կանեմ իր հետ։
Ու հետաքրքիր գիտեք ինչն է, որ ընթրիքը երեկոյան ժամ է լինում միշտ։ Ես կարծում եմ, որ այն ընթրիքը, որ Ադամն ու Եվան դրախտում պետք է ունենային այդ օրը, Աստված ուզում է վերականգնի, որովհետև դարեր առաջ սատանան գողացավ այդ ընթրիքը մարդուց։ Ու այսօր Աստված ուզում է նորից վերադարձնի այդ ընթրիքը ինձ եւ քեզ։ Այսօր Աստված ուզում է քո ընթրիքները վերադարձնի, քո ժամանակը, քո այն մտերմության վախտը, որ պետքա դու ունենայր Աստծո հետ ու չես ունեցել, ու սատանան գողացել է քեզանից, Աստված այսօր ուզում է վերականգնի։ Այսօր պետք է, որ ես ու դու մտնենք այդ ընթրիքի սերինյակը։ Այսօր պետք է ես ու դու մտնենք ու ճանաչենք այն Աստծուն, ով մեզ կանչում է։ Ամեն ինչի պատասխանը դրա մեջ է։ Ու նորից ուզում եմ վերադառնամ այդ համարին, առաջի Պետրոսի, որ Պետրոսին Աստված ասեց, որ Պետրոսը եկեղեցուն ասեց, որ քեզ կանչողի պես սուրբ եղի։ Եթե ես ճանաչեմ ով է սուրբ, շատ ենք մենք այս խնդրի առաջ կանգնում, ոնց սրբեմ ինձ, ոնց մաքրեմ ինձ, դադարիր քո կյանքում թույլ տալ, որ ուրիշ ձայներ լինեն, ովքեր քեզ կեղտոտում են, ու դու կմնաս սուրբ։ Քեզ պետք չի ինչ-որ մի բան անել, որ դառնալ սուրբ։ Քեզ պետք է թույլ չտալ, այն ինչ որ քեզ կեղտոտում է, դա քո կյանքում գոյություն ունենա։ Երբ որ փոքր երեխուն հագցնում ես ու դուրս ես թողում, դու ամեն ինչ անում ես, որ ինքը ցեխի կեղտոտ բաների չկպնի։ Իրան պետք չի ինչ-որ մի բան անի, որ մաքուրվի ավելի իր շոր։ Ինքը արդեն մաքուր է։ Իրան պետք է ուղակի չխաղա ցեխերի հետ, կեղտի հետ, թույլ չտա ուրիշ սխալ բաներ։ Դու ամեն ինչ անում ես, որ դա տեղի չունենա։ Ու այսօր Աստված ուզում է, որ դու ամեն ինչ անես, որ քո կյանքից հեռացնես այլ ձայներ։ Հեռացնես ու թույլ տաս, որ մենակ Աստված խոսա քո հետ։ Ու Պետրոսի նման կասես, ձեզ կանչողի պես սուրբ եղեք։ Պողոսի նման կասես, ինձ նման եղեք, ոնց որ ես նման եմ Քրիստոսին։ Կուզեմ ոտքի կանգնենք ու աղոթենք։ Խնդրենք, որ Աստված այսօր մեր հետ խոսա։ Խնդրենք, որ Աստված մեզ ճանաչեցնի Իրան։ Այսօր լսենք այդ ձայնը, որ թակում է մեզ։ Մեր առաջ, որ բացենք այդ դռները, որ կանչում է մեզ այն նոր մտերմությանը, նոր ընթրիքին, որտեղ ես եւ դու իր հետ ավելի կմտերմանանք։ Ասա, Տեր խոսա ինձ հետ։ Չկա ավելի քաղցր բան, քան Տիրոջ ձայնը մեր կյանքում։ Ես ուղղակի խնդրում եմ քեզ, թույլ մի տուր, որ ուրիշ ձայն գողանա քեզանից Աստծո քաղցր ձայնը։ Գիտեք, պապայի ձայնից ավելի բան գոյություն չունի։ Ամենադժվար, ամենաբարդ իրավիճակներում, երբ որ եղել եմ, ընդամենը մի հատ խոսք քեզ լրիվ հանել այդ իրավիճակից։ Ընդամենը մի հատ ձայն, ու դու լրիվ ուրիշ մարդ ես դառել տեղում։ Ընդամենը մի հատ բառ, դու ժամերով լացել ես։ Ինչի համար? Որովհետև լսել ես։ Որովհետև ճանաչել ես, որ դա քո պապան է։ Այն պապան է, որին կանչել է քեզ, որին դու հավատում ու պաշտում ես, որին երկրպագում ես։ Ու երբ որ ինքը խոսում է, դու շատ ժամանակ ասում ես, ես ձեն չունեմ խոսալու։ Ես հիշում եմ, երբ որ կապանում էինք ծառայում, ժամանակ առ ժամանակ գալիս էինք Երևան, մի շաբաթով կամ երկու, ես ժամանակ չէի ունենում աղոթքի։ Ու մի անգամ վերադառնալուց մտածում եմ, ասում եմ, Տեր, ես ինչքան պետք է աղոթեմ, որ նորից դու իմ հետ խոսաս։ Բայց կարոտել էի այդ ձայնին։ Երբ որ մտա աղոթքի սենյակ, դուռը փակեցի, ծնկի եկա, մի անգամից Աստծո ձայնը լսեցի։ Ու ես ոչ թե ձայնից վատացա, ոչ թե ներկայությունից, այլ այն, որ ես կարիք չկա ինչ-որ մի բան անեմ, որ ինքիմ հետ խոսա, ընդամենը ինձ պետք է լսել իրան, ընդամենը ինձ պետք է իր իմ ականջը բացել,
Գիտեք, հայտնության գրքի մեջ ասում է 7 եկեղեցիներին նույն բանն է շեշտում, ով որ լսելու ականջ ունի թող լսի։ Աստված երբեք չի դադարել խոսալուց ու չի էլ դադարելու խոսալ։ Աստված միշտ խոսացել է, խոսալու է ու խոսում է։ Խնդիրը ես ու դու ենք, որ դադարում ենք լսելը։ Խնդիրը իմ ու քո մեջ է, երբ որ թույլ ենք տալի, որ թշնամին սկսում է մտնել մեր հարաբերության մեջ։ Երբ որ թույլ ենք տալի մեր դրախտային կյանքում ինչ որ մի հատ սատանա մտնի ու մեզ կհայթակխի։ Երբ որ թույլ ենք տալի իմ ու քո կյանքում ինչ որ մունետիկներ կանչեն, երբ որ թույլ ենք տալի ֆինանսը մեր կյանքում գործի, հիվանդությունը մեր կյանքում գործի։ Այսօր ժամանակն է, որ թույլ չտաս։ Ու ընդամենը միայն մի բան ասես. Տեր, ես մեկ ձայնի կարիք ունեմ։ Ես մեկ խոսքի կարիք ունեմ։ Խոսա ինձ հետ իմ Տեր։ Ասա։ Ես քեզ վստահեցնում եմ, քո ամբողջ կյանքը կփոխվի։ Ոնց որ փոխվավ Մովսեսինը, ոնց որ փոխվավ Աբրահամինը, ոնց որ փոխվավ Պեղոսինը, ոնց որ շատ շատերի կյանքը փոխվեց, ընդամենը մեկ հատ խոսքից, մեկ հատ ձայնից։ Թույլ չտաս գողանան քեզանից այդ ձայնը։ Սիրելի այր, խնդրում եմ, որ դու խոսաս մեր հետ։ Տեր, ես առաջինը խնդրում եմ, որ դու մաքրես մեր կյանքից բոլոր այն ձայները, որ գոյություն ունեն այսօր։ Ես կապում եմ ու քանդում եմ բոլոր սխալ հռչակումները, բոլոր խոսքերը, բոլոր ուղարկված նետերը դեպի քո զավակների, Տեր։ Տեր, ես փակում եմ իրանց ականջները ամեն խոսքերից սխալ, որ իրանց հասցեին հնչումը, որ իրանց կողմ է գալի։ Ես քանդում եմ, Տեր, այն բոլոր Տեր իմ Աստված հիվանդությունների անունները, որ իրանց կյանքում կա ու իրանց վրա կանչում են։ Ես ասում եմ մի բան, Տեր, դու խոսա։ Երբ որ Տերը խոսում ասում է, իմ վերքերով դու բժշկված ես։ Ինձանով դու կյանք ունես։ Ես եկա, որ դու կյանք ունենաս ու էլ ավելի։ Իսկ ամենաքաղցր բանը, որ Աստված ասում է, դա ասում է, ես քեզ սիրում եմ, իմ զավակս։ Իրեք Հիսուսի կյանքում էլ էր այդ ձայնը շատ կարևոր, որ երկնքից հնչեց, ահա իմ սիրելի որդին, որին ես հավանեցի։ Ես ուզում եմ, որ դու լսես այսօր քո կյանքում այդ ձայնը, որ քեզ ասում է, ահա իմ սիրելի դուստրը, ահա իմ սիրելի զավակը, ես քեզ հավանել եմ։ Ու մեկը մնացածը ինչ են քեզ ասում։ Ու մեկը բժիշկներն ինչ են ասում, հիվանդություն, բոլորը օշնեն, Աստված օշնի բոլորին։ Ուղղակի իրան կարող է փաստերել անգամ արձանագրեն։ Դա էական չի։ Էականը թե քո հայրը այսօր քեզ ինչ է ուզում ասի։ Իսկ ինքը ասում է, արի մտնենք ներքին սենյակ ու իրար հետ շփվենք։ Տեր, ես խնդրում եմ խոսաս իմ հետ։ Տեր, ես խնդրում եմ խոսաս քո զավակների հետ։ Տեր, մենք քո ձայնի կարիք ունենք։ Ես աղոթում եմ, որ դու սկսես նոր երգեր գրել։ Ես աղոթում եմ, որ դու նոր պատգամներ գրես։ Ես աղոթում եմ, որ դու բանաստեղծություններ գրես, Տիրոջ մասին սաղմոսներ գրես։ Ես չգիտեմ ինչեն է խանգարել քո տաղանդները գործածելուց, բայց ես աղոթում եմ, որ դու սկսես լսել հոր ձայնը ու անես այդ ամենը։ Գիտեք, Հովանեսին հարցրեցին, ով ես, դու ասեց, ես անապատում կանչողի ձայնը։ Ու մի բան եմ զգում, որ Աստված ուզում է, ոչ թե մենք միայն լսենք Աստծո ձայնը, այլ մենք դառնանք ձայն, իր ձայնը շատերի համար։ Այսօր աշխարհը անապատի մեջ է։ Այսօր աշխարհը դժվարության մեջ է, կարիքի մեջ է։ Այսօր մարդիկ հոր ձայնը լսելու կարիք ունեն։
ու այսօր կարիք կա, որ դու դառնաս այդ ձայնը։ Դու լսես ու դու փոխանցես։ Հովհաննեսը խնդիր չուներ։ Երբ որ ժամանակն եղավ, ասեց, ժամանակն է, որ ես խոնարհվեմ ու ինքը բարձրանա։ Որտեվ ինքը գիտեր ով է իրան կանչողը։ Ինքը գիտեր ով է, որ իրան կանչել է միջև այդտեղ բերել է։ Ու երբ որ ժամանակը հասավ, ինքը գիտեր, որ ինքը պետք է խոնարհվի ու նա բարձրանա։ Երբ որ դու ճանաչում ես քեզ կանչողին, դու գիտես քո բարձրանալու եւ խոնարհվելու ժամանակը։ Դու գիտես քո աղոթելու եւ օրհնելու ժամանակը։ Դու գիտես քո մտնելու ու հելնելու ժամանակը, որովհետեւ դու ճանաչում ես ով է նա։ Ու դու գիտես ինչ խոսաս։ Շատ ժամանակ մարդիկ քեզ հարցնում են, որտեղից այդ խոսքը ասեցիր, դա իմ սրտին կապավ հենց։ Որտեվ դու կարաս ասես, որովհետև ես գիտեմ ինձ կանչողին, ու գիտեմ որն է նրա խոսքը այսօր քո համար, քո կյանքի համար։ Տեր խոսա մեզ հետ։ Հույսուս Երբ եկա գահիտ արջեր, զգացի մի նոր թարմություն, երբ եկա գահիտ արջեր, սիրտս լցվեց ուրախություն, սիրով լիացավ իմ սիրտը, ու սադրվեց, քանի որ հպումդ իմ կյանքը փոխեց, երբ եկա գահիտ արջեր, զգացի մի նոր թարմություն, երբ եկա գահիտ արջեր, սիրտս լցվեց ուրախություն, սիրով լիացավ իմ սիրտը, ու սադրվեց, քանի որ հպումը իմ կյանքը փոխեց, սովորեցրու քեզ ճանաչել, մեծությունդ գիտակցել, ճշմարտությամբ քեզ ծառայել, ամենակալ արքա, թող որ պաշտեն քեզ ամեն օր, հոգով սրտով մտքով, ուրախությամբ միշտ հավանել, որ դու ես մերտները, սովորեցրու քեզ ճանաչել, մեծությունդ գիտակցել, ճշմարտությամբ քեզ ծառայել, ամենակալ արքա, թող որ պաշտեն քեզ ամեն օր, հոգով սրտով մտքով, ուրախությամբ միշտ հավանել, որ դու ես մեր Տերը։ Երբ որ Մովսեսը իջավ ու ձեռքին պատվիրաններն էր, տեսավ մեղքը ինքը ջարդեց։ Ու գրված է, որ նորից ինքը բարձրացավ։ Գիտեք, մենք միշտ մտածում ենք, որ Մովսեսը նորից ելավ պատգամ գրելու համար, պատվիրան վերցնելու համար, բայց մի բան, որ ես մտածում եմ, որ Մովսեսին այնքան հաճելի էր եղել այդ 40 օրը, որ ինքը միանգամից վերադարձավ նորից այնտեղ։ Որտեվ հասկացավ, որ իր կարիքը նրա հետ է, նրա հետ մտերմանալն է։ Ինքը բարձրացավ վերև ու գրված է նորից 40 օր մնաց այնտեղ։ Ու հետո տեսնում ենք, որ Մովսեսը ինքը իր համար կարծես թե բնավորություն է դարձրել շուշուտ բարձրանալ լեռը։ Ինքը լեռի մարդ էր։ Ու այնքան էր ինքը Աստծո հետ շփվել, այնքան իրական էր Աստծո ձայնը իր կյանքի մեջ, որ իր դեմքն էր արդեն փայլել, ինքը նմանվել էր Աստծուն։ Ես մեկ-մեկ մտածում եմ, երբ որ Աստված մորենու մեջով խոսում էր, կարծես թե Մովսեսը ինադու սխալ հարցեր տար, որ Աստված շատ խոսար իր կյանքի մեջ։ Ուղղակի ինքը ձև ճանաչում էր Աստծուն։
Մի վախեցիր Աստծուն սխալ հարցեր տալուց։ Մի վախեցիր խոսցնելուց Աստծուն։ Որովհետև դու կարիք ունես իրան ճանաչել։ Այսօր Աստված քեզ կանչում է, որ բարձրանաս քո կյանքի սարը, որտեղ քո համար պատգամ կա, որտեղ քո համար խոսք կա, որտեղից իջնելուց քո դեմքը փայլելու է։ Այսօր մի հատ նոր սրբության մակարդակ Աստված քեզ տանում, որտեղ մենակ դու եւ ինքն եք լինելու նորից։ Եթե կորցրել ես վերականգնի քո հարաբերությունը Աստծո հետ, եթե ունես ավելին գնա, որտեղ Մովսեսը ամեն անգամ ասում էր, Տեր քեզ էլի եմ ուզում տեսնեմ, ավելիով եմ, ու մեկ ասում ես, լավ, էլ ինչ ավելիի մասին է խոսքը, որտեղ նմանատիպ հարաբերություն Աստծո հետ ոչ մեկ չի ունեցել, մենակ Մովսեսն է ունեցել, որ երես առ երես հանդիպել Աստծո հետ, դեռ ասում էր, Տեր էլի եմ ուզում քեզ տեսնեմ։ Ասես որ էլի եմ ուզում Տեր քեզ, ավելի եմ ուզում քեզ Տեր։ Տեր քեզ ավելի ենք ուզում Տեր։ Տեր խոսա մեր հետ Տեր։ Տեր ասա այն ինչ որ քո կամքն է անելու։ Տեր ասա այն ինչ որ դու ուզում ես որ ես լինեմ Տեր։ Տեր թող քո խոսքը բարձրանա իմ կյանքի մեջ էլ ավելիով։ Տեր քո խոսքը դառնա ամեն ինչից վեր, ոնց որ դու ես ասում, որ դու քո խոսքը քեզանից վեր դասեցիր։ Ես ուզում եմ, որ այսօր քո խոսքը մեր ամեն ինչից վեր լինի, Տեր։ Ու այդ խոսքին մենք այսօր փափագում ենք։ Տեր նոր խոսք, նոր ձայն, նոր հանդիպում։ Տեր ես ուզում եմ, որ քեզ ավելի ճանաչենք։ Ես ուզում եմ, որ ճանաչենք մեզ կանչողին։ Ու այսօր ասում եմ Տեր, ով ես դու։ Շնորհակալ եմ քեզ այնց Հայր։